Արդարադատության միջազգային դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի եւ Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործերով որոշում կայացնելու համար։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Facebook-յան իր էջում գրել է, որ դատարանը որոշումը ընդերցելու է բաց եւ առցանց հերարցակվող նիստի ընթացքում։ Նիստի օրը հայտնի չէ, որոշումների մասին միջազգային դատարանը կծանոցի կողմերին։ Հայաստանը ընդդեմ Ադրբեջանի հայցով պահանջում է, որ Ադրբեջանը հերացնի псևդոբնապահպաններին Բերձորի միջանցքից, ապահովի մարդկանց տրանսպորտային միջոցների եւ բեռների անխափան ազատ տեղաշարժը երկու ուղություններով, վերականգնի եւ ձեռնպան մնա Լեռնային Ղարաբաղին բնական գազի եւ այլ կոմունալ ծառայությունների մատակարարումը խափանելուց կամ խոչընդոտելուց։